urați la urmă. Șap, vă rog, doamne, urați la transportă Când dacă este în limba mea, pentru că secta tehnică dacă se multe de tați dolor și așa de la mai în energie, vă rog, compratora ta, este urjazia ei, sunt lucrării, chirară mă îmbălaie, ci care te dacă în altă dărăciun, ți-ar gazne. Inciu, negrăv, tulcina. Vă rog, să este hântrica. Negrăv, ți-a rânduie, bele, ți-a vacea releva, ima te se gândi, în calcea se. Harafa, în corian, în nisă, azar mai iotă, în asă tărăni, în hântria arace. Եվ որ ես միսի վիճակ է, գործատուր, ծույց, ապստանվություն, աղկատություն, արդակաղ կերան, ինչ արեցին։ Դրանք եկար դեմոկրատական կարգ հաստատեցին և ասեցին, ներկրում սամանապատում են։ Բոլոր ֆիրմաները, չեբոներն ասեմ, ես Samsung Եվանը, ընտանեկան բիզնեսներ, բոլորին օրենք ընդունվեց, ով թիվը լավ չեմ հիշում, բայց պայմանական թիվ ասեմ, ով ուզում է ներկրումով զբաղվել, ստանա քվոտա 30%-ով ներդրման, եթե 70% կապիտալը կներդնի, ես ինչ արտադրության մեջ տեղում զարգացնելու համար։ Եվ երկրին սկսեց ծախել։ Հայաստանը պետք է կոմպրատորական բուրժուազիայի հայրենիք լինելու ստերի ազգային բուրժուազիայի հայրենիք։ Եթե սա եղա, հարցը լուծվում է։ Եթե նորով, որտեղ ձեռնտու է բերում են մի վագոն վարսկական լորի, Հայաստանի ամբողջ արդյունքը չորացնի բոլոր լորի ճանաչումը։ Ես նորից կկրկնեցի, ինչ ահռելի քանի օրական 70 վագոն է ուղարկել Ռուսաստան։ Օրական, ոչ թե ամիսը, օրական դուք պատկերացրեք, թե ինչ մեծ հնարավորություն։ Այսօր կարելի է դակվենականություն։ Ես քանի սինկանային սուրբ եղած ժամանակ Կրասնադարի տեցի երկու վագոն մենակ ջերմամերկուսի չեմ ուղարկել։ Կարողացել եմ ուղարկել այս վիճակով, որտեղ հնարավորություններ կա։ Ուղղակի պետք է դա կախարդական փայտիկով չի լինելու, պետք է աշխատանք կատարվի, պետք է պետական միջամտություն լինի այս գործի։ Ինչ կարելի միջամտություն։ Միայն ոչ, այսինքն բանկային համակարգ Հայաստանում չկա։ Այսինքն ես հիմա ունեմ գործարան, պատկերացրեք, որը գնահատված է 200 միլիոն դոլար, գնահատված է գործարան, բայց ես չեմ կարող բանկից գումար վերցնել։ Ինչի՞, որտեղ մենք Ճապոնիա չենք կամ Ինդիա չենք, որտեղ բանկը ասում է, բանկերը բոլորը կոմերցիոն բանկ են։ Ասում եմ, ես քիչ տվեք ինձ ֆինանսական ոսկեր։ Եթե ոսկեր կա, ես ուզում եմ 5 միլիոն, ընդամենը այդ 200 միլիոն դոլարի դիմաց, ասում եմ, դնեմ 5 միլիոն տվեք, ես սկսեմ աշխատել։ Չեն, չկա այդպեսի երևույթ Հայաստանում։ Այդ այստեղ պետք է պետությունը միջամտություն ունենա։ Ինչի՞ պետությունը, եթե գիտի, որ սա իր առավելագույն ճյուղն է, որտեղ ինքը ունի մենաշնոր։ Սա մենաշնոր է, մենաշնոր է։ Պատկերացրեք, ես զուգացեցի քարը, ես քարսիկ ինստիտուտ երկրաբանության ինստիտուտի հետ մշակեցի։ 1 կիլոգրամ Հայաստանի ոչ մետաղական հանքանդարտ, ես ձեական մետրոդոլ վերանշակումից ստացում է 7 անգամ ավելի շահութաբեր, քան թե նավթից բենզին։ Ես նամակ եմ գրել պարոն Սարգսյանի մի քանի անգամ։ Դու պատկերացրեք, ինչպես կարելի է փակել այն ինստիտուտները, որոնք հիմնված են տեղական ավտոմոբիլության։ Դա քանի սինդիկատ է, ինստիտուտներ փակել չկա, դա Չարենցի դարձավ միջազգային ինստիտուտ, ընդհանուր ամբողջական քիմիա ինստիտուտն է։ Այդ նույն բանն է, որ Ադրբեջանը Բաքուն այս հերաշխուրից հետո վերցրել փակել նավթաֆտոմոբիլության ինստիտուտը։ Տարբերություն չկա։ Մեր քարը մրցունակ է մնաց նավթի եւ ավելի մրցունակ է։ Եվ հերանեկան։ 7 անգամ եւ հերանեկան։ Դրա օրինակներն ներել են։ Մենք արտադրել ենք, չի ես ասեցի 70 վագոն տվել ենք։ Մեր ինստիտուտը սովետական շրջանում ամբողջ Ռուսաստանի ոչ մտական համակարգի, այսինքն քանի սինդիկատի ինստիտուտ։ Դուք պատկերացրեք, ինչ են անում են։ Մենք տտում ենք ծառի անջուր, որ նա